Սիրողի սերը Մայսի 14 Իմացեք, որ սիրողները հաճույքի ես զում իրեն ուղված մտերին պահանջներից, ինչպես ինքն է ուզում որ իր բարեկամներն ու հետևորդները նմանօրինակ հաճույքս կսկան իր մտերին պահանջներից։ Ընտանեկան կյանքի հրաշալի կողմը իհայտ է գալիս այն բարձության մեջ, երբ երեխան վստահորեն պահանջներ ու խնդրանքներ է ներկայացնում իր ծնողներին, ինչպես նաև ծնողերի սիրալիր պահանջների մեջ որ երեխաներին են ներկայացվում այն վստահությամբ, որ նրանք ուրախությամբ ու սիրով կկատարեն դրանք։ Ինչ հետ ունեցած հաջախակի զրույցների, ինչ ուղված բազում աղօթքների, հիմ պատվիրանները լսելու եւ դրանց հնազանդվելու պայմանով մի այն իբրև արդյունք գալիս է այն մտերմությունը, որի շնորհիվ իմ հետեւորդները համարձակվում են մոտենալ ինձ։ Իբրև բարեկամը բարեկամի։ Ամեն դեպքում ընթարկվեց իմ սիրալիր բնդումին։ Բայց մի մոռացեք, որ ես եմ տեղի դալից ձեր թանձանգներին։ Խնդրեք ինձնից ոչ միայն այն մեծ բաները, որոնց մասին ես զեզասացի, այլ նաև սիրո փոքրիկ ու գեղեցիկ նշաններ։ Հիշեք, որ ես եկա իբրև աշխարհի մեծագույն սիրողը։ Իմսերը բնավ մի համարեք սոսկի իբրև կարեկցանք կամ ներողամտություն։ Այո, այդ է իմսերը։ Բայց միևնույն ժամանակ սիրողի իսկական իմսերը, որ արտահայտում է իր սերը անհաշივ բառերով կործերով եւ մտերիմ մտածումներով մի մոռացեք որ ձեզնից ամեն մեկի մեջ աստված կա ես հարգում եմ այդ աստծո եւ ենթարկվում նրան թեպետ եւ ես ու հայրը մեկենք ուրեմն երբ մարտը ավերի ու ավերի է նշանվում իմ հորը որ երկընքում է ես մեր բարեկամության վրա ավելացնում եմ նաեւ հրճվանքը ու ջերմ սերը մարդ կանց տեսածիպես չէ որ ես տեսնում եմ ձեր մեջ յղած աստծո Մարտուն տրված է իր ներքերոջ մեջ տեսնել առհասարակ այն ձգտումներն ու ածկությունները, որ ինքն ունի։ Այդպես է նաև իմ դեպքում՝ իրապես Աստված լինելով կարողանում եմ տեսնել ու ճանաչել աստուն մարտու մեջ։ Այս իրողությունը հիշեք, երբ հարաբերվում եք այլոց հետ։ Ձեր գործելու շարժարիտներն ու ձգտումները կարող են հասկանալ միայն նրանք, ովքեր հասել են ձեր հոգևոր մարգարտաճին։ Ուրեմն դուք զուրտ եղը ոան մտորեն մի ակնկալեք որ ուրիշները հասկանան ձեզ։ Մի դատեք նրանց, ովքեր չեն կարողանում հասկանալ ձեզ։ Ձեր bárbarը օտար մի լեզու է նրանց համար։